Վայ լույս արգելի հեռուստադիտողներ, Ֆորտունա մարզայինի եթերում բաց սենյակն է, այսօր ձեզ համար մեծ սիրով աշխատելու են Էդգարը և Արփինեն, ձեզ մաղթելով հետաքրքիր և ուրախոր։ Բարի լույս մեր շատ սիրելի լոռեցիներին, հայաստանցիներին, բոլորին, նրանց, ովքեր հենց այս պահին դիտում են մեզ և մաղթում ենք ձեզ քաջ առողջություն, այսօր նշվում է հիվանդների միջազգային օրը և մաղթում ենք, որ հեռու մնաք բոլոր տեսակի հիվանդություններից։ Այո, փետրվարի 11-ը միջազգային օրացույցում, ինչպես նշեց Էդգարը, նշված է որպես հիվանդների միջազգային օր։ Այդ որոշումը սոցիալական քայլ է ուղղված հիվանդներին մի փոքր ավելի ուշադրություն դարձնելու հա այդ օրը, և որպես այդպիսին տոն որոշվել է, որ պետք է ընդունվի 1992 թվականի մայիսի 13-ին, և կարելի է այսպես ասել, որ այդ տոնի ընդունման հիմնադիրը եղել է Հովհաննես Պողոս II պապը։ Նա իր հատուկ ուղերձում նշել է, որ հատուկ նպատակ կա, որ որոշվել է հիվանդների միջազգային օր կազմել, և այդ նպատակը հետևյալն է, որ կաթոլիկական բժշկական բազմաթիվ կազմակերպությունների աշխատակիցների, հավատացյալների և առհասարակ բոլոր քաղաքացիների ուշադրությունը սևեռենք դեպի հիվանդները և մի փոքր ավելի հոգատար լինենք նրանց նկատմամբ, ինչևիցե ես կարծում եմ, որ հիվանդների նկատմամբ հոգատար պետք է լինել ամեն օր, և հատուկ տոն, այսպես չակերտավոր ասած, չի կարելի չէ որոշել, որ այսօրը հատկապես պետք է ուշադիր լինենք։ Իհարկե, պետք է նման խնդիրներին առօրյական ամեն անգամ ուշադրություն դարձնել է մեր ուշադրության կենտրոնում պահել։ 1991 թվականին հայտի դարձավ, որ Հովհաննես Պողոս II պապը պարկինսոնյան հիվանդությամբ է տառապում, և մեկ տարի հետո նա արդեն հաստատեց այդ տոնը, որ կարելի է նշել, և ինչու հենց փետրվարի 11-ին, որովհետև կաթոլիկները միշտ այդ օրը նշել են որպես հիվանդների օր, և առաջին անգամ այս օրը հենց հիվանդների օր նշվեց 1993 թվականին, այսինքն պաշտոնապես, որ հիվանդների օրն է սա, փետրվարի 11-ին։ Նաև ասում են, որ այդ օրը դարի շարունակ առասպել է եղել, որ ֆրանսիական լուրջ տեղանքում ասվածամայրն է եկել և բուժել է հիվանդություններ տառապողներին, այդ կերպ դառնալով հիվանդների փրկիչ։ Այո, և այսպես հարգելիներս ևս մեկ անգամ մաղթենք, որ աշխարհում ոչ մի հիվանդ չլինի, եղեք առողջ ու երջանիկ։ Այժմ լսում ենք գեղեցիկ երաժշտական կատարում, այնուհետև վերադառնում։ Ժամանակն անցնում է, տարիներն անցնում են, և բնականաբար Աստծո կողմից դրված այն բնական օրենքը, որ մենք պետք է ծերանանք, մեր մարմինը կամ անց կորցնում է ուժը, թարմությունը, բայց իհարկե կան մթերքներ, նրանց Աստծո կողմից ստեղծված, որոնք օգնում են մեզ մնալ ավելի երիտասարդ և թարմ, և մենք ուզում ենք ներկայացնել մրգերի մթերքների ութնյակ, որոնք օգնում են մեզ մնալ ավելի երիտասարդ և շատ չտրվել ծերացմանը։ Այո, թերևս առաջինը կներկայացնեմ ես, և առաջինը ընկույզն է։ Ընկույզը լավացնում է արյունատար անոթների աշխատանքը, պաշտպանում է սրտի հիվանդություններից ու կանխարգելում է շաքարախտ այդ հիվանդությունը։ Ընկույզի մեջ կան բազմաթիվ սպիտակուցներ, հանքային նյութեր և բազմաթիվ վիտամիններ, որոնք որ օգտակար են յուրաքանչյուր մարդու, և հատկապես ընկույզը գիտենք, որ եղանակային տար է և սննդակարգ է, և պետք է այդ եղանակին, որտեղ որ ընկույզը շատ է լինում, փորձենք օգտագործել։ Գիտենք, որ ընկույզի մեջ շատ է պարունակվում նաև յոդը, որը նույնպես ունի իր օգտակար հատկությունը մեր օրգանիզմի վրա։ Հաջորդը բրոկոլին է, բրոկոլին շատ է պարունակում սուլֆուրաֆան, որն էլ ունի հակակաղցկեղային և հակաբակտերիալ նշանակություն, բրոկոլին պաշտպանում է իմունային համակարգը ծերացման այնպիսի գործոններից, ինչպիսիք են սրտանոթային հիվանդությունները, հոդերի դեգեներատիվ հիվանդություններն ու շաքարախտը։ Այո, երրորդը օրիզոնականում, որ նշել են, դարչինն է։ Դարչինը խթանում է մաշկի կալոգենի սինթեզը, այսպիսով երիտասարդացնելով բջիջներն ու զարգացնելու աճ է տալիս այդ նոր բջիջներին։ Դարչինի մեջ առկա են առկա հակաօքսիդանտները, նվազեցնում են նաև սրտի անոթային հիվանդությունները, այնպես որ մեր սննդակարգում պետք է փորձենք ինչքան հնարավոր է շատ օգտագործենք դարչին։ Դարը շոկոլադն է հաջորդ հորիզոնականը զբաղեցնում, և այն նրա ամենակարևոր տարրերից մեկը կակաոն է, որը հարուստ է էպիկախետինով։ Այս համեղ քաղցրավենիքը կարգավորում է արյան ճնշումը, սրտի աշխատանքը, ինչպես նաև կարգավորում է ուղեղի տարիքային թերզարգացումները։ Այո, հինգերորդ հորիզոնականում կարմիր կաղամբն է, որն իր մեջ պարունակում է անտոցիաներ, որոնք պաշտպանում են քաղցկեղից։ Կարմիր կաղամբը նաև շատ-շատ օգտակար է կրկին սրտանոթային հիվանդությունների դեպքում, ինչպես նաև ուղեղի զարգացման համար, աշխատանքի համար, կարգավորում է մաշկի և հյուսվածքների կալոգեն վիճակը, իսկ այդ պատճառով այս կաղամբը համարվում է երիտասարդության իրական էլիքսիր։
Սոխ եւ սխտորը շատերի համար անցանկալի ուտեստներից մեկն են, ուտելիքներից մեկն են, մթերքներից մեկն են եւ ինչ չգիտեմ դու չես սիրում, չէ՞։ Այո։ Ես ինքս չեմ սիրում, բայց փաստորեն գուցե դրա պատճառով եմ միշտ ծերանում եմ եւ ասում որ նա դա կարեւոր հանգամանք է ուտելը մեզ երիտասարդացնում է, այն նվազեցնում է ուղի թեր զարգացման ռիսկը, կանխարգելում է սերտանոթային հիվանդությունները եւ ալցհեյմերի հիվանդությունը, դրանք նաեւ հարուստ են հակաօքսիդանտներով։ Այո, իսկ մաղադանոսին հարգելիներս որպես երկրորդ տարբերակ շատ ժամանակ անվանում են հակաօքսիդանտային պաշտպանության արքա։ Մաղադանոսը մաքրում է արյունն ու խթանում է նրա, խթանում է գլյուտաթիոնի արտազատումը եւ այսպիսով մաղադանոսը, ինչպես տեսանք, շատ օգտակար կանաչի է եւ պետք է ուղղակի փորձենք ինչքան հնարավոր է շատ իրեն օգտագործել եւ ոչ միայն ապուրների մեջ, այլ հենց բնական ինքը մաղադանոսը։ Այունը մաքրելու եւս մեկ հրաշալի միջոց կա, դա կիտրոնն է, մեզ համար այդքան շատ հայտնի կիտրոնը, այն հարուստ է C վիտամինով եւ հակաօքսիդանտներով, մի խոսքով կարելի է նման հրաշալի մթերքներով մթերքներից օգտվել եւ ավելի երիտասարդ մնալ, քան դիմել թանկարժեք սալոնային միջոցների, որոնք ուցի այդքան էլ այդպես օգտակար չէին։ Օգտակար չեն։ Այո, իհարկե չեն կարող այդքան շատ օգտակար լինել, քանի որ իրենց մեջ քիմիա են պարունակում, իսկ այն ինչ որ քիմիա են պարունակում, այդքան էլ օգտակար չէ։ Ինչևիցե հարգելիներս, այս բնական միջոցները օգտագործեք, այնպես արեք, որ ձեր առօրյայում ինչ-ինչ չափով գերակշռի եւ դուք հաստատ շատ ավելի առողջ ու երիտասարդ կմնաք։ Ամերիկացիներն ասում են՝ դու այն ես, ինչ ուտում ես։ Այո։ Եվ այս դեպքում շատ ճիշտ է, կարելի ասել բառացի հենց մեր կենսակերպին է վերաբերում մեր առողջությունը, ինչպես ապրենք, ինչ ուտենք, այնպես էլ մեր առողջությունը կլինի։ Այո, իսկ այժմ հարգելի բարեկամներ, տեսնենք թե ինչ բարձահարդարական տեսահոլովակ են պատրաստել այսօր մեզ համար։ Վերադարձանք տաղավար սիրելի Ֆորտունա Սեր հեռուստադիտողներ, հուսով ենք, որ բարձր տրամադրությունը շարունակվում է ձեզ մոտ, այնպես ինչպես մեզ մոտ։ Մեր այսօրվա եթերաժամի 3-րդ բաժնում ենք դերևս արդեն գտնվում եւ հետաքրքիր ինչ որ նյութի մասին ենք խոսելու։ Կա այսպիսի մի խոսք, որ յուրաքանչյուր մարդ ունի 7 կրկնօրինակ, կար մի ժամանակ, որ սա ուղակի մարդիկ խոսում էին, իսկ ահա այժմ գիտնականներն ապացուցել են, որ աշխարհում յուրաքանչյուր մարդ ունի 7 կրկնօրինակ։ Բոլորիս է հայտնի, որ եւ այն ժամանակին, ավելի հին ժամանակներից մինչ այսօր հայտնի մարդիկ, նախագահներ կամ աստղեր, մի խոսքով, նրանք ունենում են իրենց կրկնօրինակները եւ երբ որ անհրաժեշտ է օգտագործում են այդ կրկնօրինակներին։ Այո, իհարկե, այդ կրկնօրինակներին եւ այժմ գիտնականները, քանի որ ապացուցել են, որ իսկապես այդ երևույթը կա կրկնօրինակների, նրանք առաջարկել են երեք հիմնական պատճառ, թե ինչպես կարող է այդպես պատահել, որ մարդ ունենա 7 կրկնօրինակ։ Եվ պատճառներից առաջինը սա է՝ գաղտնի բարեկամություն, այսինքն ասում են, գուցե նա ձեր հեռավոր բարեկամն է, որին չեք ճանաչում։ Երկրորդը՝ գեների փոփոխություն, գեների փոփոխությունը բերում է նրան, որ իրար հետ կապ չունեցող երկու մարդ կարող են անչափ նման լինել իրար, եւ երրորդը՝ էմոցիոնալ, տարբեր մարդիկ ունենում են նույն զգացողությունները, ասած նույն զգացողություններով են ապրում, նույն զգացմունքներով են ապրում, եւ նրա զմկանները կարծես նույն էմոցիաներին են ենթարկվում, եւ այդպես մարդիկ շատ նմանվում են իրար։ Այո, թերևս երևի երրորդ ամենամոտիկն է։ Այո, ես նույնպես դա եմ ուզում ասել, որ ամենահավանական տարբերակը եւ հետաքրքիր նաեւ երրորդ տարբերակն է, հետաքրքիր է ինչպես կարող է տարիների ընթացքում միմիկայից մարդիկ փորձեն նմանվել։ Այո, այսքանն էլ այս բաժնի համար էինք նախապատրաստել հարգելիներս, իսկ այժմ տեսնենք, թե ինչ տեսանյութ է պատրաստել մեզ համար մեր գործընկերուհի Անին։ Վայելուս եւ բարի առավոտ ենք ասում բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա մարզանին, մեր գործընկերուհի Գայանեն նույնպես հենց նոր է միացել մեզ եւ քեզ ասում ենք բարի լույս։ Բարի լույս ջան։ Բարի լույս։ Ինչպե՞ս է տրամադրությունը, ինչպե՞ս միշտ բարձր։ Ինչպես միշտ բարձր, եւ չեմ հոգնի ասել, որ ցես հետ իսկապես շատ բարձր է։ Շնորհակալություն Գայանե ջան։ Իսկ այսօր ինչի մասին ենք զրուցելու։ Այսօր մի արդիական թեմայի մասին կխոսենք, որի անունն է գրիպ եւ որի անունն է H1N1։ Այո։ Մենք ոչ մեկը չենք կարող, իհարկե շատ քչերս կարող են խուսափել այդ գրիպից։ Համաճարակ երջանկնի օքեր կարող են խուսափել։ Իհարկե նրանք, ով ում դիմադրողականությունը բարձր մակարդակի վրա է գտնվում, եւ C վիտամինը նույնպես։ Այդ դնչկալները, որ կապում են, քթակալները,
Այո։ Դա օգնում է, օգտակար է։ Մասամբ իհարկե օգնում է, քանի որ օդակաթիլային ճանապարհով է տարածվում այդ վիրուսը, դրա համար էլ իհարկե նախընտրելի է, որպեսզի նրանք, ովքեր որ, այո, եւ ոչ միայն նրանք, ովքեր որ վիրուսակիր են, թույլ է տրվում, ավելի ճիշտ շատ լավ կլինի, եթե օգտագործեն, որպեսզի մնացածին նույնպես չվարակեն։ Դա առաջին հիգենայի կանոնն է, որը պետք է պահպանվի մարդկանց մոտ, այն մարդկանց, ովքեր որ վիրուսակիր են համարվում։ Իսկ ընդհանրապես գրիպը դա մի մոլեկուլ է, երկու բջից կազմված, ավելի ճիշտ մանրեի տեսակ է ինչ որ, որը ունի շոշափուկներ, եւ նրանցից մեկը անվանել են հաշտարով, մյուսը ենտարով են այո անվանել, եւ կան դրանց տարբեր տեսակները, հաշ 1 են 1, հաշ 2 են 2, հաշ 3 են 2 եւ այլն։ Նրանք իհարկե նույն ձևով ամեն տարի չեն ներկայանում մեզ, մուտացիաների են ենթարկվում, դրա համար էլ ամեն տարի մենք չեն կարողանում խույս տանք գրիպի այդ վիրուսից։ Իսկ եթե կարողանայինք, պետք է որ ենթադրենք վարակվել ենք ինչ որ մի գրիպի տեսակով, կարող ենք դրա առաջը առնել եւ իմունիտետ ձեռք բերի մեր օրգանիզմը, դրանից հետո մենք չենք ընկնի։ Կամ շատ թեթև կլինի, որովհետեւ օրգանիզմի ռեակցիան բավականին արագ կլինի երկրորդ անգամ։ Բայց քանի որ գրիպը մուտացիաների է ենթարկվում եւ ամեն անգամ տարբեր մոլեկուլների ձևով է հանդես գալիս, տարբեր կառույցներով, կազմերով, այսպես ասած, դրա համար էլ ամեն անգամ ինչպես առաջին անգամ է լինի։ Այո, հակազդման տարբերակն էլ պետք է, այսինքն տարբեր լինի ամեն անգամ։ Ամեն անգամ իհարկե, որովհետև օրգանիզմը շատ ուժեղ կառույց է հանդիսանում եւ կարողանում է շատ արագ մտապահել այդ վիրուսի տեսակը, որպեսզի հաջորդ անգամ ինքը շատ արագ արգելափակի, այո, անցած անգամ խոսում էինք թե մաշկի մասին եւ թե իհարկե տարբեր արգելքների մասին, որոնք դնում է օրգանիզմը, մեր օրգանիզմը գործի է դնում։ Ասում են շատ համաճարակներ արհեստական ծնունդ ունեն, սա գուցե նույնպես պատկանում է այդ խմբին։ Գուցե պատկանում է, ես իհարկե չեմ կարող ասել, որ անպայման պատկանում է, բայց իհարկե բոլորս էլ շատ-շատ լսել ենք, որ արհեստացին ինչ որ գրիպներ կան, ինչ որ համաճարակներ կան, բայց ասեմ, որ 10-ից 30 տարին մեկ անգամ կարողանում է գրիպը համաճարակ դառնալ, այսինքն տարածվել, ընդգրկել, եւ իհարկե գրիպը ֆրանսերեն բառից է, որը նշանակում է ընդգրկել, դրա համար էլ։ Եվ հետաքրքիր այն է, որ շատ մարդիկ գրիպը եւ հասարակ հարբուխը խառնում են իրար, երբ որ հասարակ հարբուխը լինում, ասում են գրիպը, իրականում մենք եւս մեկ անգամ համոզվեցին, որ գրիպը բավականին լուրջ հիվանդություն է։ Այո, եւ ասեմ, որ անհիշելի ժամանակներից է մարդկությանը ծանոթ այս հիվանդությունը, այսպես ասած, այս վիրուսը, եւ դեռևս հին հույները, հռոմեացիները իրենց հիշատակությունների մեջ նշում են, դրանից հետո եղել է 1100-ական, այսպես ասած, թվականներին մոտավորապես, որ համաճարակը ընդգրկել է գրեթե ամբողջ Եվրոպան, դրանից հետո եղել է նաեւ իսպանական համաճարական անվանվամբ եւ ասիական, որովհետև ասիական էր Չինաստանը եւ Սինգապուրն էր սկզբից ընդգրկել, դրա համար էլ տարբեր տարածաշրջանների անուններով են անվանել այդ գրիպները, որոնք խլել են մոտավորապես 1 միլիոն, անգամ 20 միլիոն իսպանական համաճարակը 20 միլիոն մարդու կյանքի խլել։ Դա եղել է 1918-ից 19 թվականներին առաջին աշխարհամարտից հետո։ Շատ ավելի վաղ նույնպես եղել է, նոյե որ իջավ, հիշում եմ, իհարկե հետապանից իջավ, ասած ագրավի ինչ որ գրիպային մոտից բաներ է սկսում, այդ ժամանակ ագրավի գրիպներ կամ ազգնարով սարգացա եւ տարբեր կենթանական գրիպներ, չէ՞, ոչ միայն տարածական։ Այն դեպքում այդ ընդգրկումից ընդգրկում ես, չէ՞, կոչվում է, ընդգրկումից հեռու մնանք եւ չընդգրկվենք նույն ընդգրկումներով, մասամբ կոնե պաշտպանվելով իհարկե, քանի որ պաշտպանի չեսներ դեռ, քանի որ 1 մետր շարավղով կարողանում է այդ կաթիլը գրիպի, այո, այդքան մեծ շառավիղ է ընդգրկում, այնպես որ եւ ոչ միայն ձեռք սեղման եւ անմիջական շփման շնորհիվ է, այլ նաեւ իհարկե 1 մետր տարածության վրա։ Այո։ Եվ այսօր այսքան ներգայան է, թե ավելի։ Այո, այսօր այսքան ներդերևս ուզում եմ բոլորից մաղթել, որպեսզի բոլոր տեսակի վիրուսներից հեռու մնանք եւ ապրենք առողջ։
Այո, հատկապես եւս մենք անգամ հիշենք, որ փետրվարի 11-ը հիվանդների միջազգային օրն է եւ ցանկանում ենք, որ անհնար կլինի, բայց թե ցանկանանք, որ աշխարհում ոչ մի հիվանդ չլինի, բոլորս լինենք առողջ հարգելիներս։ Իսկ այժմ լսում ենք գեղեցիկ երաժշտական կատարում եւ տեղափոխվում ենք հյուրասրահ։ Վերադարձել ենք տաղավար հարգելի հեռուստադիտողներ, կրկին ու կրկին ասում ենք բարի լույս և բարի առավոտ, մեր հյուրասրահի դռները բաց են բոլորի առջև, այժմ մեծ սիրով ներկայացնեմ այսօրվա մեր պատվավոր հյուրերին. Երիտասարդ ռեժիսոր Անի Գևորգյան, բարի լույս, և խոսքերն ավելորդ են Սևան Սարգսյան, բարի լույս, տրամադրությունը բացենյակում, հրաշալի, Սևակ հատկապես քոն է, հատկապես իմը շատ լավ է, ես վերջապես հանգիստ նստած եմ այստեղ։ Ահա, եւ Անի ջան, գիտենք, որ պատրաստվում եք վաղը արդեն հա-պրեմիերան է լինելու մի գեղեցիկ ներկայացման, փորձենք խոսել ծնունդի մասին, հա, ներկայացման, հատկապես ինչպես որոշվեց, որ այդ պիեսը պետք է բեմադրվի։ Լավ, պիեսի ընտրության հարցը ճիշտն ասած մի փոքր խորքից է գալիս։ Ես ուսումնասիրում էի 60-ից 70-ական թվականների արխիվը այլ պատճառով, բայց հանդիպեցի Անդադ Կարապխաչվանքյանի նրա հաջողություններին եւ պիեսի վերնագիրն արդեն իսկ ինձ համար ամեն ինչ էր, որովհետեւ այս դարաշրջանում, երբ որ բոլորը ստախոս են եւ պահանջվում է ստախոս, փորձեցի պիեսը գտնել։ Ինձ այդ հարցում օգնեց Պարոն Ազիզյանը, շատ օգնեց, որովհետեւ պիեսը չկար թարգմանությամբ։ Մի խոսքով այդպես ընթերցվեց եւ արդյունքում վաղը արդեն հրաշալի օր է սպասվում։ Իս դերակատարներ ընտրությունը ինչպես արվեց, գլխավոր մեղավորը նստած է այդտեղ։ Այո։ Քանի որ գլխավոր մեղավորը իմ 10 տարվա ընկերն է, մենք մշտապես կիսվում ենք մեր մտադրություններով, ցանկություններով, ասացի, որ պիես եմ ընտրել, ուզում եմ բեմադրեմ, հնչեց ինչ պիես, ասացի, որ պահանջվում է ստախոսը, եւ պարզվեց, որ ինձ երազանքն է եղել խաղալ Փչան Թոդորոս, եւ փաստորեն 2-1-ում եղավ։ Իհարկե միանշանակ համաձայնեց։ Սևակ ջան, զգացողություններից խոսենք, երբ որ առաջարկը ստացար։ Վայ, առաջարկ ստանալ ճիշտ ասած ուրախ եմ եղել, բայց հիմա այնքան լարված եմ, որովհետեւ ինձ համար թատրոնի հետ կապվելը, թատրոն սիրելը սկսվել է, կարելի ասել, հենց այդ ներկայացումից, որովհետև ես առաջին անգամ ներկայացում, հեռուստա ներկայացում տեսել եմ 98 թվականին, երբ որ արդեն ուղեղս մի քիչ հասնում էր, առաջին անգամ այդպես եմ շփվել, եւ այն ժամանակ ես հիշում եմ ամեն 5-7-ի կամ ուրբաթոր պարտադիր հեռուստա ներկայացում էր լինում, ու միշտ Խաչվանքյանի ներկայացումներից էին ցույց տալիս, այդտեղ ես առաջին անգամ տեսա այդ ներկայացումը, արդեն ես որոշեցի, ես պետք է դառնամ Կարապ Խաչվանքյան, այդպես է որոշված, հետո իհարկե այլ կերպ դասավորվեց, բայց այնուամենայնիվ վերադարձա թատրոնին։ Ուղղակի իրոք միշտ մտածել եմ, որ շատ հաճույքով կխաղայի այդ դերը եւ ցանկացած որևէ դեր, որը Խաչվանքյանը խաղացել է, բայց երբեք չեմ ուզել, որ այդ երազանքս կատարվի։ Ինչու, որովհետև բավականին լուրջ եւ պատասխանատու խնդիր է դրված, հատկապես երբ մենք գործ ունենք ստապել համեր։ Ահա, հատկապես երբ մենք գործ ունենք մի բեմադրության հետ, որը մինչև այսօր հեռուստատեսային տարբերակով դեռևս շրջանառության մեջ կա, այսինքն այսօրվա հանդիսատես այդ ներկայացումը շատ լավ գիտի, ընդ որում անգիր գիտի այդ ներկայացումը։ Ահա, եւ այստեղ առաջ է գալիս կներես Սևակ այն վախը, Անի ջան, արդյոք չի եղել քո մեջ, եւ եթե եղել է, ապա ինչպես եք փորձել հաղթահարել, որ Խաչվանքյանից հետո հենց որոշեցիք, որ այս պիեսը պետք է բեմադրվի։ Վախ, չէ, վախ անկեղծ ասած չկա, կա անհանգստություն, պատասխանատվության զգացումն է, որովհետեւ շատ մեծ, քանի որ դու այն դերասանի խաղացանկից ես ներկայացում բեմադրում, որ ժամանակին պարզապես ես լսել եմ անգամ, որ հանդիսատեսը ընկել է աթոռների ծիծաղից ներկայացման ժամանակ, հենց տվյալ ներկայացման ժամանակ, բայց վախենալ կամ անհանգստանալ եւ չանադառնալ մեր մեծ դերասաններին եւ չբեմադրել նրանց գործերը, հենց այս գործը մենք որոշել ենք նվիրել Կարապ Խաչվանքյանին, իր հիշատակին, որովհետեւ դա ճիշտ է, մենք սաֆասին որտեղից գիտենք, մենք Կարպի միջոցով ենք սիրում ճանաչում, դրամատուրգներին սովորաբար դերասաների միջոցով է չէ սիրում կամ հակառակը, այնպես որ շատ մեծ պատիվ է, շատ մեծ
պատասխանատվության զգացումը եւ իմ ցանկությունն է եղել պարզապես ծիծաղ նվիրել մարդկանց եւ մեծահասակներին կամ միջահասակներին նոստալգիա պարգևել, այսպես ասած։ Իսկ երիտասարդներին ծանոթացնել մեր մեծ կատակերգակի խաղացանկին, որ ցավոք սրտի այսօր երիտասարդները բավականին հեռու են։ Այսօր շատ խոսեցինք մեծ կատակերգակի մասին եւ հետաքրքիր է կա հենց նրանից ինչ որ տեսաներ, որ կարծես պահպանում է, հատկապես որ նվիրվում է նրան, կամ բաներ, որ հենց նրանց կերպով է արվում բեմադրությունը։ Այո, կան, կան, այդպես արել ենք, որպեսզի հանդիսատեսը հենց դահլիճում նստած իր աչքի առաջ այսպես կարպին հիշի, թե կարպին ինչպես էր խաղում, կան նման կտորներ, այո, պահպանել ենք մտածված Սնոհիպ Սևակի իհարկե, որովհետև քանի որ Սևակը կարպի, այսպես ասած, ֆանատն է, Սևակը շատ օգնել է։ Ահա, ներողություն Էդգար, իսկ հետագայում արդեն պլաններ կան, նախ երևի թե կմտնի, հա, որպես խաղացանկային ներկայացում, անընդմեջ կխաղացվի, իսկ քաղաքից դուրս յուրախաղեր։ Ցանկությունը կա իհարկե, բայց առաջ չընկնենք, կարևորը տեսնենք ծնունդն ինչպես ենք նշում։ Լավ կնշեք հաստատ։ Սևակ ջան, այն նշվեց, որ կան նման տեսարաններ, որ եւ այն ժամանակ է եղել, եւ հիմա է եղել, իսկ հենց հատկապես քո խաղի մեջ հանած այդ տեսարանները դու նմանություններ գտել ես Խաչվանկյանի հետ։ Ուրեմն երևի թե ինձ համար որպես դերակատար այդ ներկայացման մեջ համար առաջի խնդիրն ա եղել, որովհետեւ երբ ես սկսել եմ արդեն տեսնել իր ներկայացումները, մինչև հիմա իմ վրա այդ ազդեցությունը այնքան մեծ է, որ անգամ մանկական ներկայացումների ժամանակ, անգամ դեպք ա եղել, երբ ես ներկայացումը խաղացել, վերջացրել եմ, ու անծանոթ մարդիկ կամ ուղղակի հերույս ճանաչող մարդիկ իրար մեջ խոսալուց իմ ընկերներին ասում են, ինչ նման է այստեղ Խաչվանկյանին, ոնց որ Խաչվանկյանը խաղալուց լինի։ Դա իմ ամենամեծ պրոբլեմն է երևի, թե որ հա ես լավ է, որ կարում եմ իրանման, բայց ես պարագայում դա նաև խնդիր է դառնալու, ինչու, որտեղ շատ լավ հասկանում եմ, գուցե շատերը հենց քննադատ են ինձ որոշակի նմանությունների համար, որտեղ ես ինքս նաև նմանակող եմ, եւ այդ ազդեցությունն էլ ինչքան որ ես փորձում եմ հանեմ, այնուամենայնիվ իմ մեջ այդ մտած միմիկան, իմ մեջ մտած ժեստերն ու անգամ ձայնային որոշակի ինտոնացիան, որը ես իրենից եմ վերցրել ու տենց եմ խաղացել այս քանի տարվա ընթացքում, ինչքան էլ փորձում եմ իմ մեջից հանեմ, չի ստացվում, դրա համար նմանություն բնականաբար լինելու է։ Փաստորեն բավականին բարդ ստեղծագործական աշխատանք ես դու ինքդ քեզ հետ տանում։ Շատ, շատ ու ամենավատն էնա, որ շատ դեպքերում չեմ կարողանում հաղթահարել այդ նստած վիճակի մեջ։ Շատ լավ հումորի զգացում ունես եւ կարելի է ենթադրել, որ նաեւ նման ներկայացումներից է ձևավորվել այդ հումորի զգացումը։ Գիտեք, երևի թե, որովհետեւ ես երբ առաջին անգամ էլի առիթներ եղել է ուրիշ ներկայացումներ նայեմ, անգամ գնամ թատրոնում նայեմ, բայց հենց Խաչվանկյանի, այսպես ասեմ, հա, ճակերտավոր մեղավորությունն է, որ ես երբեք չեմ հակվում դեպի դրամատիկ, մի քիչ ավելի լուրջ, ես ավելի շատ տեսնում եմ ինձ իր միջոցով, նաև ինձ տեսնում եմ ավելի շատ կոմեդիա, թեթև ժանրի մեջ թռնեմ, բարեմ, վազեմ, չգիտեմ, խափեմ այս պարագայում բավականին։ Անձամբ եմ տեսել ես նրան, ներկայացում տեսել ես նրա կատարումը։ Ցավոք սրտի ոչ, մի քիչ կերկար, բայց մի փոքրիկ բան պատմեմ։ Մի տարի ստացվեց այնպես, որ մենք վարձով տեղափոխվել էինք ուրիշ տուն Երևանում, վերևի հարկում ապրում էր, չեմ հիշում իսկական անունը, ազգանունը, եթե չեմ սխալվում, Ռուբիկ էր անունով, Հովիկի դերակատար էր տաքսի-տաքսի ներկայացման մեջ, ներքևի հարևանը Բորիս Պեպանյանն էր, ինքն էլ է Հովիկի դերակատար եղել ներկայացման մեջ, ու ստացվեց… Խաչվանկյանը շապատվա մեջ ոնց էլ ստացվեր, երկու անգամ գալիս էր, կամ ներքև, կամ վերև, ու ես անընդհատ այդ երազանքը, որ գոնե մի անգամ տեսնեմ այդ մարդուն, կենթանի շփում ունենամ, այդպես էլ չստացվեց։ Մի անգամ շփոթվի ձեր տուն գա, հա, Սևակ։ Հա, ուղղակի չստացվեց, բայց ներկայացրել էին, որովհետև շատ կներեք, ես լոգանում շատ էի այդ ներկայացումներ անգիր ասում,
Եվ վերևի Ռուբիկը, այս բաղական վերևի Հովիկը լսել էր։ Մտնում լսում է, հետո մի օր պապային ասել խնդրում եմ տղի տասը թող գնա ննջասենյակում ատասանի, թե չէ ցուրտ է, ես չեմ կարող այդքան միշտ։ Ու Խաչվանքյանին ինքը ներկայացրել էր, որ այսենց հարևան ունենք ներքև մի հատ երեխա, քո նման թե ոնց է խոսում, դու չես պատկերացնում, դու չես կարող նմանը տես խոսել, ու Խաչվանքյանն ասել էր, բերեք ինչ ա եղել, բերեք մեր ստուդիա, թող եթե սերը կա աշխատենք հետը, թող առաջ գնա, բայց քանի որ ես ծառայողի ընտանիքում եմ ծնվել, այն ժամանակ չթողեցին, որ ես գնամ։ Ու այդպես բախտ չվիճակվեց իրեն տեսնելու կենթանի շփում ունենալ։ Անի ջան, իսկ մյուս դերակատարների ընտրությունը ինչպես կատարվեց, արդյոք հեշտ աշխատանք էր քեզ համար։ Բավականին բարդ էր, որովհետև մեր խումբը բոլորս զբաղված ենք տարբեր ժամերի, մի մասն ուսանող են, մյուս մասը եւ աշխատում են եւ սովորում են, մի քանի տեղ են աշխատում, քաղաքից չեն եւ այլն, բազմաթիվ խնդիրներ կա այդ հարցով, բայց կարեւորը իմ կողքին, մեր կողքին լավ մարդիկ են, ամենակարևորը դա է։ Հետո արդեն մի մասը սկսնակ դերասաններ, ուսանողներ կինո եւ թատրոնի ինստիտուտից, իսկ մյուսը արդեն իսկ ավարտած։ Նայում նշենք, որ իր մեծ մեղավորություն ունի մեր շատ սիրելի Թաթուլը։ Անպայման, միանշանակ։ Բացենյակը մեզ ներդրում ունի Ներկաստանում։ Ոչ, ես կասեի, մենք մեզ ներդրում ունենք Բացենյակի մեջ, որովհետև մենք նույն կուրսում ենք սովորել։ Մտերիմ ընկերներ ենք, Թաթուլը, Սևակը եւ ես, այնպես որ մեր աշխատանքը եւ ընկերությունը այսպես փորձում ենք ձեռքի բռնած գնալ առաջ։ Ինչ դժվարությունների հանդիպեցի, Շանի ջան, ներկած դժվարությունը նախ փորձասենյակի ապադահլիճի չլինելու պատճառներ, բայց բարք աստծո եղան բարի մարդիկ, ովքեր մեզ շատ օգնեցին։ Մենք փորձեր ենք արել Գրիգոր Նարեկացու եկեղեցում, խնդրել ենք Տեր Քահանա Վահանին, սիրով շատ ընդունեց, համաձայնեց, այնուհետև մեզ բեմը փորձերի համար տրամադրել է Արմեն Ներսիսյանը, այն մշակույթի պալատի բեմը, այնպես որ բարի մարդիկ իսկապես մեր կողքին էին եւ շատ օգնեցին, որ մենք մեր նպատակը փորձենք հասցնել ավարտին, այսպես ասված։ Ահա, իսկ մեկ հարց եւս եւ փակենք, հա, արդեն մեր հյուրասրահը տոմսերի համար, հա, ինչպես է կատարվում, ինչպես պետք է հանդիսատես այս դեպքում իմանա, թե որտեղից կարող են ձեռք բերել։ Ահա, տոմսերի համար հեռախոսահամարներ կան դրված, որ գովազդում էլ կնշվի, արդեն կարող են զանգել տվյալ հեռախոսահամարներով եւ կարող են այցելել առևտրի կենտրոն տաղավար 1, այնտեղ կան մեր տոմսերը, տոմսի արժեքը 1000 դրամ է, մեծեք կարող եք հեռախոսահամարը եւս ասել։ Համար իսկապես հրաշալի գինի։ 055 90 87 57, 055 04 20 03 եւ նույնը 099 հեռախոսահամար։ Ահա, հուսով ենք մեր սիրելի հեռուստատիտողները արդեն հասցրեցին գրել եւ անպայման կզանգահարեն քեզ եւ կգան կնայան գեղեցիկ եւ ինձ թվում է շատ հետաքրքիր ներկայացում։ Սիրով կսպասենք։ Մենք եւս ձեզ հաջողություն ենք մաղթում, մենք անպայման ներկա կգտնվենք եւ մենք, այո, ամենից շնորհակալ ենք։ Ռեֆլեքսիոն դալիչներին մաղթում եւ թող որ դա մնա դառնա խաղացանկային ներկայացում, որ երկար տարի կարողանա իսկապես դա ուրախություն բարձրացնել վանաձորցի ինչ չէ, նաև դուրս գալ Երևանում եւ աստվածա Հայաստանի սահմաններից դուրս գալ։ Շնորհակալ եմ շատ։ Անի ջան, եթե ունեք խոսք մեր հեռուստատիտողին, խնդրեմ կարող եք։ Պարզապես բոլորին մաղթում եմ հրաշալի օր եւ ուզում եմ, որ գան ծիծաղեն, որովհետեւ մեր նպատակը մեր հանդիսատեսին ծիծաղ պարգևելն է, այնպես որ համեցեք։ Սևակ ջան, իսկ դու։ Բարի օր, լավ օր, ուրախ ժպիտներով օր եմ մաղթում մեր հեռուստատիտողներին եւ իհարկե նաեւ կուզենամ այն մարդիկ, ովքեր վաղը կլինեն դահլիճում, կտեսնեն ներկայացումը, մի քիչ ուղղակի նայեն, որտեղ վերջո հնարավոր չէ այս պարագայում ավելացնել ինչ որ ավելի գույն, քան դրված եղել է, ամեն դեպքում սպասում ենք։ Այո, շնորհակալություն նաև ձեզ։ Իսկ այժմ հարգելի հեռուստատիտողներ, լսում են գեղեցիկ երաժշտական կատարում, այնուհետև վերադառնում տաղավար։
Սիրելի հեռուստատեսողներ, հիմա ուզում ենք ներկայացնել շատ հետաքրքիր ինֆորմացիա լեզուների մասին եւ ուզում ենք նշել, որ աշխարհի ամենաերկար, ամենաշատ հարուստ տարրեր ունեցող այբուբենը դա Կամբոջեն է եւ ունի 74 տարր։ Այո, իսկ այդ 12-ից երկրորդը, որ մեզ են ներկայացրել, հետեւյալն է. Մի ժամանակ ամպերսենտ նշանը անգլերենի այբուբենի մեջ է եղել։ Տակի լեզուն, որ տարածված է ֆրանսիական Գվինեայում, ամենաաղքատն է համարվում բարերի հարցում, նա ունի ընդամենը 340 բար։ Թե ինչպես են հաղորդացվում այդ 340 բարով զարմանալի։ Այո, իսկ Բենջամին Ֆրանկլինն էլ արդեն 18-րդ դարում անգլերեն drunk արփած բարի համար գտել էր 200 հոմանիշ։ Պապուա Նոր Գվինեայի բնակիչները խոսում են մոտ 700 լեզվով, դա մոտավորապես աշխարհի բոլոր լեզուների 15%-ն է։ Այո, իսկ հա 6-րդ հորիզոնականում հետևյալն է, մակում ընդունված են 6 պաշտոնական լեզու՝ ֆրանսերեն, անգլերեն, ռուսերեն, արաբերեն, չինարեն եւ իսպաներեն։ Չինային լեզվի մանդարին բարբարը ամենաշատ խոսացող մարդկանց է իր մեջ, նույն լեզվով խոսացող մարդկանց է ներգրավում իր մեջ եւ այդ լեզվով խոսում են ավելի քան 885 միլիոն մարդ, երկրորդը իսպանացիք են 332 միլիոն, երրորդը ավելի շատ իսպանախոս բնակչությունը, իսկ անգլերեն 322 միլիոն։ Իսկ հա աֆրիկյան մայրցամաքում գոյություն ունի 1000 տարբեր լեզու։ Ահա, այդ քիչ է։ Չինան ունի ավելի 40,000, ավելի քան 40,000 հերոգլիֆ, դժվարությունը այդ արքի շատ է, փաստ է։ Դժվարությունն անհաջողություն հերոգլիֆը պատկերվում է նույն երկու զույգ հերոգլիֆով, ինչ կին բառը, այսինքն կարծես թե անհաջողություն չբացահայտված ինչ բաներ։ Փաստորեն անհաջողություն եւ դժվարություն բառերը նրանց համար կարծես հոմանիշ են քնոջ հետ։ Այո։ Իսկ ահա հոգեվորականները, իրավաբանները եւ բժիշկները յուրաքանչյուր օր օգտագործում են 15,000 բառ, որակավորված աշխատողները 5,000-ից 7,000, իսկ ֆերմերները մոտ 1,600 բառ։ Վիրուսին մենք ասում ենք բացիլ, բայց փաստորեն այն լատիներենից թարգմանաբար նշանակվում է թույն, իսկ անտոլոգիան ծաղկե փունջ։ Այո, աշխարհի լեզուների մեծ մասում մայր բառը սկսվում է մ տառով։ Ես մտովի փորձեցի այս վերջինը ստուգել եւ իսկապես որ շատ լեզուներում մայր բառը սկսվում է մ տառով։ Ահա։ Այո, այսքանն էլ հարգելիներս աշխարհի տարբեր լեզուների մասին հետաքրքիր փաստեր, իսկ այժմ բացենյակի եթերում պետք է լինի 6 Տատիկի դերատոնս բաժնում ենք այժմ գտնվում հարգելիներս եւ այսօր տատիկը մեզ ուղարկել է այնպիսի բաղադրատոմսեր, որոնք շատ օգտակար են սրտային հիվանդությունների ժամանակ։ Առաջինի բաղադրության մեջ դերևս մտնում է արևածաղիկը։ Եզրային արևածաղիկի եզրային ծաղկաթերթերը մանրացնում ենք 30 գրամ, լցրում ենք 600 միլիգրամ եռացրած ջրի մեջ, 5 րոպե թողնում ենք որպեսի եռա, 1 ժամ թրմում ենք, քամում ենք, օրական 3 անգամ օգտագործում ենք 200-ական միլիգրամ ուտելուց 1 ժամ առաջ։ Հաջորդը ծիրանի ջիրն է, աղացեք ու խառնեք 100 գրամ ծիրանի ջիր ու 3 լիտրոն կեղևի հետ միասին առանց կորիզի, 300-ական գրամ օրը 3 անգամ ուտելուց 1 ժամ առաջ եւ 1 թեյ գդալ մեղրի հետ։ Այո, իսկ արդեն երրորդը, որ առաջարկել է մեր տատիկը, հիմնական բաղադրիչը եղևնու այն սուր ասեղիկներն են։ Պետք է մանրացնենք 25 գրամ եղևնու ասեղիկները, 20 գրամ մասուրի սերմ առանց կորիզի եւ 10 գրամ սոխի կճեպ։ Բաղադրիչները պետք է լցնենք 1.5 լիտր եռացրած ջրի մեջ, 15 րոպե պետք է եփենք, փակ վիճակում պետք է լինի տարան անպայման, 8 ժամ պետք է թրմվի այս հեղուկը, այնուհետև խմելու ենք օրվա ընթացքում։ Պետք է երաշապատական երկու շապատ շարունակենք եւ կրկնենք 3 օր անց։ Բուժման ընդհանուր տևողությունը պետք է լինի 3 ամիս։ Այո, այսքանն էր թերևս ուղարկել մեզ բաղադրատոմսերը տատիկն այսօրվա համար, իսկ այժմ տեսնենք թե ինչ հետաքրքիր նյութ է այսօր մեզ համար պատրաստել մեր ռեժիսորը։ Սիրելի սայտողներ, հիմա գալիս ենք մեր վերջին բաժինը եւ ուզում ենք շատ հետաքրքիր փաստեր ներկայացնել ոսկու մասին։ Այո, այս ազնվական մետաղը շատ գրավիչ է շատերի համար, անգամ մոլուցք է առաջացնում, կա ոսկու տենտ կոչված արտահայտությունը, չէ՞ որ փնտրում են այն ամենաթանկարժեք մետաղներից մեկն է եւ
փաստորեն առաջին ինֆորմացիան հետաքրքիր սա է, ոսկին հաճախ հայտնում է ջրում երկրաշարժերի ժամանակ, որտեղ երկրակեղևը հսկայական ճնշում ունի եւ այդ ճնշման արդյունքում նրանք հայտնվում են ջրի մեջ։ Այո, երկրորդ հետաքրքիր փաստը կապված է վճային հեռախոսների հետ եւ ասվում է, որ 1 տոննա վճային հեռախոսներից ավելի շատ ոսկի կարելի է կորզել, քան 1 տոննա ոսկու հանքաքարից։ Եվ պատկերացրեք, այնքան ոսկի կա ջրում, բոլոր աշխարհի բոլոր օվկիանոսներում, որ ասում են, եթե այդ բոլոր ոսկին համվեր երկրագնդի վրա, ինչքան մարդ կա, նրանց բաժանվեր այդ ոսկին, ամեն մեկին կհասնես 4 կիլոգրամ ոսկի, այդքան շատ ջուր է, այդքան շատ ոսկի է կրում ջուրը օվկիանոսը, այդքան հարուստ եւ էգոիստ երևույթ է օվկիանոսը։ Այո, հաջորդը թերևս կապված է Նոբելյան մրցանակների հետ, 1940 թվականին հունգարացի քիմիկոս Դիորդ դե Հեֆեշը լուծեց գերմանացի ֆիզիկոսներ Մաքս ֆոն Լաուենի եւ Ջեյմս Ֆրանկի Նոբելյան մեդալների արքայաջրումը, եւ ինչի համար էր դա արվել, քանի որ այդ ժամանակ կանխարգել էր նացիստների կողմից հանքարժեք մետաղի բռնագանձմանը, այնուհետև երբ որ այդ իրավիճակը անցել է, կրկին մեդալը վերականգնել է իր նախկին տեսքը։ Եվ իսկապես ոսկե ջրվել է։ Հայտնի է, որ բոլոր նավաստներն ժամանակին նաև են ոսկե ականջողեր, որպես եթե հանկարծ մահվան դեպք լիներ, այդ ոսկին վաճառվեր եւ քրիստոնյային վայել թաղում կազմակերպել այդ նավաստու համար։ Այո, հաջորդը օլիմպիական ոսկե մեդալի մասին է խոսքը, չէ՞ շատ ենք ասում օլիմպիական ոսկե մեդալ, սակայն հայտնի է, որ օլիմպիական այդ ոսկե մեդալի ընդամենը 1% է ոսկի։ Դուբայում կան բանկոմատներ, որոնք փողի փոխարեն կարող են ձեզ ոսկի տրամադրել։ Այո, հաջորդը թերևս երկնաքարերի հետ է կապված, երկրակեղևում պարունակվող ոսկու մեծ մասը գտնվում է երկնաքարերում, քանի որ այն հայտնաբերվել է երկնաքարերի ընկնելու հետևանքով։ Երկրագնդի ոսկու մեծ մասը գտնվում է երկրի միջուկում, որովհետև երկրի ձևավորման ընթացքում ասում են հալվել եւ իջել է այնտեղ։ Այո, հաջորդը պաղպաղակների հետ է կապված հետաքրքիր փաստը, այդ մասնագետները, ովքեր որ ստուգում են պաղպաղակները, հա, նրանք ավելի շատ ոսկե գդալներով են համտեսում, որպեսզի բոլոր այդ թունավոր նյութեր, եթե լինեն, իրենց վնաս չպատճառի։ Հաջորդը շատ զավեշտալի է, նրանքի դեպ փաստորեն հռոմեացի քաղաքական գործիչ Գայոս Գրաչուսի գլխի համար խոստացված էր այնքան ոսկի, որքան կկշռվի նրա գլուխը։ Եվ ինչ որ մեկը գտնում է նրան, սպանում է եւ ինչի անում, հանում է գլխուղից այդ գանգոսից համ է ուղեղը եւ այնտեղ բթում է արճիճ, որովհետեւ շատ ծանր լինի եւ այդպես կարողանում է համարժեք ոսկի վերցնել։ Այո, իսկ հաջորդը ալյումինի եւ ոսկու համեմատության հետ է կապված, ժամանակին ալյումինը շատ ավելի բարձր մետաղ է համարվել, քան ոսկին։ Հարուստ մարդիկ օգտագործում էին ալյումինե գդալ պատառաքաղներ, քանի որ դեռևս 19-րդ դարում այդ մետաղը ավելի թանկ էր, քան ոսկին։ Մալի կայսրության տիրակալ Մանսան Մուսան Եգիպտոսում այնքան ոսկի էր ծախսել, որ արժե զրկել էր այդ երկրում ոսկու գինը եւ քիչ էր մնում, որ ընդհանրապես Եգիպտոսի տնտեսությունը քայքայվեր։ Այո, իսկ Lego ընկերությունն էլ իշ բոլոր այն աշխատակիցներին, ովքեր 25 տարի անընդմեջ աշխատում են այդ ընկերության մեջ, ոսկե աղյուսիկներ են վիրում 25.65 գրամ զանգվածով։ Ոսկին հայտնաբերվել է երկիր մոլորակի բոլոր մայրցամաքներում։ Այո, եւ էվկալիպտի տերևներում նույնպես հայտնաբերվել են ոսկու հետքեր։ Ոսկին, որը արդյունահանվել է մարդկության ամբողջ պատմության ընթացքում, կարելի է տեղավորել 3 օլիմպիական լողավազանում։ Այո, եւ պետք է նշենք, դու բաժնի սկզբում ասացիր, որ նաեւ կան ոսկու այդ ցավով տարապող մարդիկ, կա հենց այդպիսի հիվանդություն, որը կոչվում է աուրոֆոբիա, դա ոսկու վախն է։ Հնդիկտնային տնտեսությունը տիրապետում են աշխարհի ոսկու 11%-ին, պատկերացնում եք, ինչքան շատ ոսկե սեր են հնդկուհիները, դա ավելին է, քան ԱՄՆ-ի, Շվեյցարիայի, Գերմանիայի արժույթի եւ արժույթի միջազգային հիմնադրամի փայաբաժինները միասին վերցրած։ Այո, իսկ հիմա պետք է մի հետաքրքիր փաստ ասենք, որ աշխարհի ամենամեծ ոսկե ձուլակտորը կշռում էր 250 կիլոգրամ։ Եվ վերջապես, միջինում մարդու մարմնում հիմնականում արյան մեջ պարունակում է մոտ 0.2 միլիգրամ ոսկի, այսինքն մենք նույնպես մեր մեջ ոսկի ենք կրում։ Այո, ոսկի պարունակող մարդիկ։ Այո, եւ այսպես հարգելիներս, այսօրվա համար նախապատրաստել էինք այսքանը, միշտ շփտացեք, երջանիկ եղեք եւ միշտ ընտրեք ֆորտունա մարզայինը։
ոսկին համարվում է ազնիվ մետաղ եւ մենք նույնպես ինչպես նշեցինք մեր մեջ գրում ենք ոսկի եւ թող որ այդ ազնվությունը ավելի շատանա այդ ոսկին մեր մեջ շատանա եւ կարողանանք միմյանց մեջ կառուցել այնպիսի փոխհարաբերություններ որպեսզի չհամաչենք հաջորդ անգամ իրար նայելիս լինենք ազնիվ սիրենք կյանքը իհարկե սիրենք նաեւ ֆորտունա մարզայինը եւ շարունակենք մնալ ֆորտունա մարզայինի հետ միասին այո ցտեսություն հաջողություն